Ես Սասոգադոյպիս պոնդիս օրգանիզեպիտ ռվա առասամթարովո օրգանիզացիամ ռիգիտ մեոտխե շեպասեպիս դոկումենտի բողամզադա թորմետի ռեկոմենդացիս շեսրուլեպիս տեմպսադա արսեբուլ ռիալովածը։ Մասի ասախուլիա դա պոլիտիկուրի նեբիս առարսեպովա։ Թամթա ճանած է գայեցնով ծլատ ռեկոմենդացի էպիս չեսրուլ էպիս շեպասեպաս։ Արեսամթարովո սեկտորիս միերծ արմոտ գնելս շեպասեպիտ դոկումենչի ստատուս մետրշի գարգովից էր երում ոտխիմ թավարի պունկտի էրի շեսասրուլեբելի ես գախլավտ դեպոլարիզացիա, դեոլիգարքիզացիա, ասև է մեդիիս մտգոմարյո� շուալի դուր շեպասեպաստան, այս շեպասեպիս պերիոդի մոյիցավ դա տխութմետի ապրիլի դան տխութմետի ոտտատի ապրիլի դան տխութմետի իվնիսիս չատլիտ պերիոդ, չեսապամիսատ վեր մողթտա Սանումը զուրաբիշուլի ունգտի խոլած է բրդուլած չեսասրուլեմ էլ ունգտատ դարջեպա սակարթողոստույս։ Սամուխալոք սազոգադովիս դիդինացել ու սատամիսկային ուղկոտ է բարդինացրով ես նաբիջի գադա էդգա, սատամիսա չխոյնքրիտրով Սամոքալոքը սազոգադոյապաստան թանամշովլովիս նակլեբովա դա գարդամիս այսրոմ խելիսուպլված ստիլով Սամոքալոքը սազոգադոյապա մոյնչնոս մտրատ, ասև է դեոլիգարկիզացի ես կոտխիտ, չո են վիցիտրոմ անոմ պրոյեկտի ջերջերովիտ կաչերեբուլի արիս, այդ թավիս թավատ միսա սալմեբելի է, մագրամ Եվրոկոմիսիան մոյելի սակարթոլոս կարով, սակարթոլոս կատարեպս սիստեմուր ռեպորմեպ սիմիստույսրոմ ոլիգարկեպիս գավլենը շեմցիրտես մոտքմա, դա կարիս ասվոտքատ եսետի որետասուս դարդից լիսուլեպակ անաշիրով պոլիտրիկ ուլ նեիտրալիտիս դարգովի շանտխովաշի մոսամարդլում դա իսաջոս դիստիպլենուրից այսիտ Վենեցիս կոմիսի ամբոպսրոմ թու Սուստատ ոտխի տվեր չեբա սակարտոլոս խելի սուպլեբաս գամոյի ենոս իստորի ուլի շանսի դա Եվրոկոմիսիիս միար դացասեբուլի խվելա ռեկոմենդացիաշի ասրուլոս։ Թամթա ճանած է գորդոյ բոդապ իրդապ իրետերշի։